Փայլակը Ռուսյանն իր Facebook-յան էջում գրում է. «Չգիտեմ ինչ գազանի դեմքով եւ որ դասի սատանաներ եք, որ այդքան ատում եք երկրի բարձրագույն իշխանությանը, ժողովրդին»։ Թալանչի անհայրենիք ու ազգադավ ձեր բարբարոս ցեղատեսակը զառանցում է, թե ժողովուրդն Անկիրթ է դրա համար իր ձայնը տվեց պարտվող վարչապետին։ Անկիրթն ու ոչխարը դուք եք, որ մինչև հիմա ձեզ դրել եք կրթված էշիտեղ, չհասկանալով, որ ժողովուրդն իր ձայնը տալով Փաշինյանին, նա իր ձայնը տվեց հենց ինքն իրեն։ Բա ինչ էիք ուզում, կարող է նա իր ձայնը տար օտար զավթիչներից չտարբերվող ձեր բարբարոս ցեղատեսակին, եթե ձեր պատճառով հասարակ ժողովրդի ծոցից դուրս եկած մարդը հնարավորություն չի ունեցել նորմալ կրթություն ստանալ, միևնույն է, նա ի տարբերություն ձեզ ազնիվ է, անկեղծ է, իմաստուն է ու ամենակարևորը բարոյական է։ Եվ այդ իսկ ոգով էլ նա դաստիարակում է իր զավակին լինել հայրենասեր և հայրենիքի նվիրյալ, այդ տգետներ։ Լավ իմացեք, ինչպես մեր բոլոր մեծերը, այնպես էլ մեծ ընկոմիտասն անչափ բարձր է գնահատել ժողովրդի իմաստությունը։ Նա ժողովրդի մասունքները հավաքագրել, գրի է առել, ուսումնասիրել ու այն դարձրել է մեր կյանքի ուղեցույցը։ 20+ տարվա մեջ ոչ բարով կառավարման շրջանի երկրի տնտեսությունից եք խոսում, երբ մի քանի ընչակախց ագահներդ ու չտեսնետ ավելի շատ փող դիզեցիք, քան երկրի բյուջեներ, դա աշխարհում չլսված բան է։ Այդքան երկար ու ձիգ տարիներ փաստորեն միայն ձեր գրպանների մասին էիք հոգում, բայց երկրի մասին ընդհանրապես ոչ։ Փաստորեն ինքները ձեզ վրա ցուցմունք եք տալիս, հայտարարելով, որ փուլային տարբերակով 5 գումարած 2 շրջանները պետք է հետ տայք, իսկ պատկան մարմինները լռում են։ Այդ դեպքում ինչի համար եք տասնյակ միլիոններ բյուջեից հատկացնում, թե իբր գրավյալ տարածքներն եք բնակեցնում, էլ չեմ ասում, թե ինչպես եք թալանում Սփյուռքի մեր հայրենակիցների օգնություններն ու այլ տեսակի ծրագրեր, իսկ թե ինչպես էր թալանում Ղարաբաղ Տելեկոմը համայն հայությանը, դա ձեր անբարոյականության վերջն է։ Վերջում, այդ անբարոյականների կիրթ ցեղատեսակը, լավ գիտակցելով, որ 1-2 տարի հետո կտրուկ լավանալու է ժողովրդի սոցիալ-տնտեսական վիճակը, սկսել են հայտնվել ինքնաոչնչացման եզրին, նրանց վախճանը անխուսափելի է։ Եղեք առողջ եւ զգոն, ապագա կա, մենք ժողովուրդն է տերը մեր երկրի։ Միշիկ, Սերժիկ, Ռոբիկ, դուք ոչ մեկը իրավունք չունեք խոսելու բանակից, մաքրվեք, Արմեն Հովանեսյանի կոշտ անդրադարձը։ Արմեն Հովանեսյանն իր էջում գրել է. «Այ մարդ, լավ չեմ պատկերացնում, թե Սերժը ինչ աստիճանի պետք է նեղված լինի, որ համաձայնվի սրան կարքել աղջկա ամուսին, ավելի ճիշտ տմփիսո, քանի դեռ այս արվեստասեր թալանչին չէր խոսում, էլի ինչ-որ միտեղ հասարակությունը սրան Սերժի շրջապատից խելացիի տեղ էր դնում, հենց սկսեց խոսել անմիջապես սրա թերարժեքության ողջ վեհությունը սկսեց դրսևորվել. Հոգեկան լուրջ շեղումներ ունեցող Սերժի Փեսա Միքայելը, ով ոչ միայն մեդիա մագնատ է, այլև միլիարդատեր թալանչի և անհայրենիք դավաճան, այնքան է ընկել ինքն իր լարված թակարդը, որ բավական չի իրան է խայտառակում, այլև պապա Սերժիկին, Սերժ Հեյդարիչ կամ Ազատիչ, քչից շատից էլի ինչ-որ մի տեղ, որպես Հայաստանի Հանրապետության կազմաքանդման հեղինակներից մեկը. «Գիտեինք, դու ինչքան էլ թույն ես շնչում, միևնույն է, մեջդ ինչ-որ խելացիություն կա. Ճիշտ է, դու այդ ամենը հանուն քո գրպանի և ոսոխի օգտագործեցիր, բայց դե, այժմ ինչի ես թողնում, որ քո անփառունակ քաղաքական վախճանը էլ ավելի խորտակի քո փեսան իր ոչ ադեկվատ պահվածքով. Միշիկը առաջին հերթին քեզ խայտառակում է այդ հոշակի անցած պապի. Միշիկը իր անկարողությունից այնքան է խորը դեպրեսիայի մեջ ընկել, որ թշնամուն ասում է իրենք պատմական համախմբման շրջափուլ են մտել. Այս իրականից ցավագին ծիծաղ է առաջացնում, ու ես որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի մտածում եմ, լավ բա, ես եմ ես դրսում ներկայացրել, սրանք են մեր տաղանդավոր ազգին ղեկավարել, աշխարհի ամենաանհաջող փեսափիսիկ, քո ռեսուրսներից լափամանիս թալանից զրկվելուց հետո այնքան ես գլորվել, որ քո ազգի միասնականությունը էլ աչքից չի երևում, վերագրում ես մի վայրենի ժողովրդի, որի պետությունը նորմալ մեկ դարյա պատմություն էլ չունի, այ գժուկ, ավելի լավ է դու հել քո հոր ձեռքը բռնած արի Հայաստան և մեղա արի քո կերած բողքերի համար, ետ տուր թալանդ և տղամարդու պես կրիր քո հասանելի պատիժդ, թե չէ քո աներոջ ընկեր Ռոբիկի պես ընկել անիմաս միլիոններ տես քամուն տալիս, ինչ է Հայաստանի Հանրապետության վարչապետ քննադատես և ասես, այ տեսեք, չի կարողանում, այ հիմար ինքդ էլ լավ գիտակցում ես, որ կարողանում է ու չափից դուրս շատ լավ է կարողանում, ու հենց դրա համար ես անհայրենիք ստահակի պես վնգստում. Միևնույն է, Ռոբիկներ, Սերժիկներ, Միշիկներ, Սաշիկներ, միևնույն է, չեք հաջողելու, այն ձեր քաղաքական ձախողված նախագիծ Արբանյակի համար էլ տեղ բացեք ձեր կողքերը, հեսա տեմպով իջնում է ձեր մոտ, հետ գրություն, Միշիկ, Սերժիկ, Ռոբիկ, դուք ոչ մեկը իրավունք չունեք խոսելու բանակից ու առավել եւս արտաքին քաղաքականությունից, մաքրվեք եւ մաքրեք ձեր տհաճ ներկայությունից մեզ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներից, հա մի բան էլ, փաստորեն Միշիկ ահագին առաջընթաց ունես, լսել ես վարչապետ Փաշինյանին եւ Կուխնյայից դուրս գալուց, այգի մտնելուց հետո հասել ելքի դռներին, կամաց կամաց գալիս ես Հայաստան»։
Քոչն հիմա ինչքան գլուխ գովի, բայց հո մենք չենք մոռացել նրա պաշտոնավարման բռնատիրական տարիները, երբ հայաթափվեց ու թալանվեց Հայաստանը, հայ ժողովրդի հանդեպ իրականացրեց իրական ցեղասպանություն։ Նա իր ճամփից հեռացրեց բոլոր նրանց, ովքեր կխանգարեն իր սև գործերը կյանքի կոչելու։ Նա իր պաշտոնավարման առաջին իսկ տարին սեփական ազգային ժողովում հոկտեմբերի 27-ին տերոր կազմակերպեց, խլելով 8 կյանքեր, այնուհետև 39 հայտնի հայերի պատվիրված սպանություններ, իսկ 2008 թվականի մարտի 1-ին կրակելու հրաման տվեց խաղաղ ցուցարարների վրա, խլելով 10 մարդու կյանքեր և այդ արյունոտ գարնանամուտով հեռացավ պաշտոնից, և այս մարդը, եթե կարելի է նման արյունարբույն մարդ համարել, առ այսօր մնացել է անպատիժ, նույն ձեռագիրն է, ինչպես 1915 թվականին թուրք փաշաները գլխատեցին հայության սերուցքն, այնպես էլ Քոչն աշխատում է հային իր առաջ ծնկած տեսնել, հիմա էլ նրա նշանառության տակ մեր վարչապետն է Նիկոլ Փաշինյանը, խոստովանեմ, որ շատ մտահոգ եմ մեր վարչապետի անվտանգության համար, ինչպես ասում են, աչքը տեսածից է վախենում։ Ուրեմն հայրենակից քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության աշխատանքային խումբը գրեթե տարի ու կես կամ երկու տարի հիմնադրված ավանդույթի համաձայն տարբեր պատճառներով և ուրեմն պատրվակներով մարդ է գալիս Հայաստանի Հանրապետության տարածքում, բացահայտելով զանազան ուրեմն հարստություններ, որ մեր ժողովրդի սեփականությունն է, իհարկե ձեռի հետ միասին նաև կանելով կազմակերպական աշխատանք, այսինքն անդամագրություն կուսակցությանը կամ համագիրների հետ հանդիպումներ։ Այսօր մենք հանդիպեցինք Մարտունի քաղաքի մեր ազգաբնակության հետ, նրանք շատ լավ հիշում էին քրիստոնյա ժողովրդավարական կուսակցության տվյալ բարական դաշինքի ուրեմն քարոզարշավներ, հանդիպում են իրենց հետ, միաժամանակ ուրեմն ասում էին այն հոգեկան հանգստությունը, որ ուրեմն ձեռք է բերվել գողապետության պարագլուխների կազմակերպած արշավանքի տապալման արդյունքով, որ այսպես ինչպես ասում են, այստեղ մեր մարմինը գրանիտ է, դուք այստեղ ոչ եք անցնել։ Հիմա ասեմ հետևյալը, որ շատ ուրախալի է մի բան, որ մարդկանց հոգուն խաղաղություն է եկել, մարդիկ նորից վերականգնել են երկու տարի անընդհատ բայրակթար կոչված անձնական հեռուստաընկերություններով և ուրեմն լրատվամիջոցներով ժողովրդի հանդեպ նվաստացնող արշավանքի կազմակերպումից հետո մարդկանց հոգում խաղաղություն է, իրենք գիտակցում են շատ հրաշալի ժողովրդավարության ուժը, ժողովրդավարական բլոկի հաղթանակը ռևանշիզմի ուժերի դեմ, որը վերադարձ չի ունենալու, բայց մարդիկ նաև այդ հոգեկան խաղաղության հետ միասին ուրեմն ձեռք են բերել մի սպասումի վիճակ, որ բացառապես կախված է այսօրվա իշխանության և ձևավորվող կառավարության հայրենանպաստ և հայապետական քաղաքականությունից։ Ուրեմն ասեմ, որ մենք մեր խմբով հանդիպելով քաղաքացիների հետ, մեր կուսակցական ընկերների հետ, ուզենալով հասկանալ հետ ուրեմն ընտրական Հայաստանի իրավիճակը, հասել ենք Վարդենյաս Լեռնանցք, այսը մի քիչ հետո դուք կտեսնյակ, աշխարհի չքնաղագույն անկյուններից մեկը, որին չսիրահարվել հնարավոր չի, ինչպես